Համաշխարհային բանկը ներկայացրել է այս տարվա հոկտեմբերին Հայաստանում ամսական տնտեսական զարգացման ամփոփագիրը։ Հայաստանում տնտեսական ակտիվության աճի տեմպը օգոստոսին հասել է 19%-ի, հուլիսի 6%-ի համեմատ։ Դա հիմնականում պայմանավորված է ոչ առևտրային ծառայությունների ոլորտով, որը կտրուկ աճեց 5.8%-ից հասնելով 13.8%-ի։ Աճի տեմպն արագացավ նաև ներքին առևտրի ոլորտում, հասնելով 23.5%-ի, սակայն շարունակեց կրճատվել արդյունաբերական արտադրանքի թողարկման ծավալը։ Աննշան թուլացավ շինարարության ոլորտի աճը պահպանելով բարձր մակարդակ 17.5%։ Էականորեն ավելացան դրամական փոխանցումների ներհոսքն ու արտահոսքը, հուլիսի համեմատ օգոստոսին ձևավորելով 52%-ով ավելի ներհոսք։ Այդուամենայնիվ դրամական փոխանցումների ներհոսքը նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ 30%-ով ցածր է։ Օգոստոսին դրամական փոխանցումների մեծամասնությունը եղել է Ռուսաստանի հետ, հետո Միացյալ Նահանգներն են, ապա Արևմտյան Եվրոպան։ Գնանկումը, որ օգոստոսին 0.2% էր, սեպտեմբերին վերածվեց 0.1% գնաճի։ Դրա հետևանքով միջին գնաճը շարունակեց նվազել մինչև 2.8%, ինչը զգալիորեն ցածր է 4% թիրախային ցուցանիշից։ Դանդաղ գնաճի հիմնական գործոնը սննդամ թերքի գների անկումն էր, որը պահպանվեց սեպտեմբերին, չնայած վերջերս տեմպը չափավորվել է։ Դրամի վրա ժամանակավոր ազդեցություն է ունեցել սեպտեմբերի 19-ի հարձակումը Լեռնային Ղարաբաղի վրա։ Անորոշության պատճառով դրամ դոլար փոխարժեքը նվազել է 11%-ով, մինչև հոկտեմբերի 4-ը։ Դրանից հետո կենտրոնական բանկի միջամտությամբ դրամը կրկին արժևորվել է։ Սեպտեմբերին միջազգային պահուստները նվազել են 252 միլիոն դոլարով, հասնելով մոտ 4 միլիարդ դոլարի, որը համարժեք է 3 ամսվա ներմուծման ծածկույթի։ Օգոստոսին գրանցվել է բյուջեի 25 միլիարդ դրամ պակասուրտ։ 2023 թվականի առաջին 8 ամիսներին եկամուտներն ավելացել են 14.5%-ով, ծախսերը 14%-ով։ Սպասվում է ծախսերի ավելացում, ինչը պայմանավորված է Լեռնային Ղարաբաղից հայերի ներհոսքի հետևանքով։ Ֆինանսական ցուցանիշները մնացել են կայուն, օգոստոսին վարկերն ու ավանդներն ավելացել են 1.6 և 2.1%-ով, ինչը կնպաստի դոլարիզացման նվազեցմանը։